2012 թվականի դեկտեմբերի 10-ին մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օրը Եվրամիությունը ստացավ խաղաղության Նոբելյան մրցանակ մարդու իրավունքներ պաշտպանելու եւ ողջ մայրցամաքում խաղաղություն եւ կայունություն հաստատելու համար։ Եվրամիությունը Հայաստանում եւս աջակցում է մարդու իրավունքների պաշտպանությանը։ Եվրամիությունը եւ Հայաստանը արդեն քննարկումներ ունեցել են Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության վերաբերյալ ազգային օրենսդրության, խոսքի եւ մամուլի, մտքի եւ կրոնի ազատության եւ շատ այլ հարցերի վերաբերյալ։ Միավորենք մեր ջանքերը, որպեսզի ամեն ոք անկախ իր կարգավիճակից զգա իրեն հասարակության լի իրավանդը։